Հրապարի երեկո առաջին ալիքի եթերով շաբաթը արևմտահայերենով ամփոփելու ժամն է, ես Լուսիվանա Կարապետյանն եմ։ Սկսենք շաբթվան գլխավոր իրադարձություն են վարչապետ Նիկոլ Փաշինյանը աշխատանքային այցելությամբ մեկնաձեր Բրյուքսել։ Բրյուքսելի մեջ Փաշինյան, Բլինքեն, ֆոն դեր Լայն հանդիպում են առաջ Հայաստանի վարչապետը, Ամերիկայի Միացյալ Նահանգներու պետական քարտուղարը, Եվրոպական հանձնաժողովի նախագահն ու Եվրոպական թիվանագիտության ղեկավարը հանդես եկած են հայտարարություններով, ցևակերպած են Եվրամիության մայրաքաղաքին մեջ իրակոմպանակցություններու գլխավոր ուղղությունները, Հայաստանի դնդեսական թիմակայունության ամբրափնթում և աջակցություն ժողովրդավարական բարեփոխումներուն։ Ֆոն դեր Լայնը հայտարարած է, որ առաջիկա 4 տարվան ընթացքին դրամաշնորհներու դեսքով Հայաստանին պիտի դրամատրվի 270 միլիոն եվրո, եւս 65 միլիոն դոլարի ավելի աջակցություն կսպասվի Միացյալ Նահանգներեն։ Բլինքենը հայտարարած է, որ իրենք կգիսեն հայ ժողովրդին աբակային դեսլականը եւ կցանկան, որ Հայաստանը հաստատե իր թիրքը որպես ուժեղ եւ անկախ պետություն։ Հայաստանի վարչապետը վերահաստատած է բարեփոխումները հարաճ մղելու հանձնարությունը ավելի ուժեղ ու հարաճաթեմ երկիրը կառուցելու համար։ Համեվրոպական մայրաքաղաքի մեջ այս պատմական բանակցությունը, ինչպես այն արդեն կանվանեն շատ փորձակետներ, ունի հստակ ուղերձներ Հայաստան-Եվրամիություն Ամերիկա բարձր մագարտակի համատեղ հանդիպման արդյունքներով հրապարակված է պաշտոնական հաղորդակցության մեջալ ցևակերպումները աներկբակը հուշեն, որ բրյուքսելյան հանդիպումը կվերահաստատի աջակցությունը Հայաստանի ինքնիշխանության, ժողովրդավարության, տարածքային ամբողջականության ու ընկերային դնդեսական թիմակայունության։ Ամերիկյան ու եվրոպական աստղերի կողքին հայկական եռագույնն է, իսկ դա նշանակում է, որ վերջին 10 օրերին այդքան քննարկված Փաշինյան, Բլինքեն, ֆոն դեր Լայն հանդիպումն արդեն իրողություն է։ Գաբույթ քորքին վրա են անցան Հայաստանի վարչապետը, Եվրահանձնաժողովի նախագահը եւ Ամերիկայի Միացյալ Նահանգներու արտաքին գործոց նախարարը։ Անոնց չերմ ծերնվելով միացավ Եվրոպական միության բարձր ներկայացուցիչ Ժոզեփ Բորելը։ Ամերիկայի Միացյալ Նահանգները եւ Եվրոպական միությունը վերահաստատած են աջակցությունը Հայաստանի ինքնիշխանության, ժողովրդավարության, տարածքային ամբողջականության եւ ընկերային դնդեսական թիմակայունության։ Եվրամիությունը եւ Միացյալ Նահանգները կսադարեն Հայաստանին եւ դարաձաշրջանին համարգայուն խաղաղ, անվտանգ, ժողովրդավարական եւ բարգավաճ աբակային, նշված է Բրյուքսելյան հանդիպման արդյունքներով տարածված մամլոյ հաղորդակցության մեջ։ Գառույցները նպատակ ունին ընդլայնելու գործակցությունը, որ կմիտի Հայաստանի թիմակայունության ամրապնդման, ներառյալ քաղաքական բարեփոխությանց, դնդեսական զարգացման և մարդասիրական աջակցության ոլորտներն ներս։ Գողմերը արձանագրած են, որ պիտի ցկտին ընդլայնելու գործընկերությունը շարժունակության, գառավարման, օրենքի գիրառման, արևդուրի, գաբի, քյուղադնդեսության, ուժանույթի և արհեստագիտության ոլորտներն ներս։ Արևմուտքը բարձր կքնահատե 2018 թվականին վեր ժողովրդավարության և արդարադատության ոլորտներն ներս, ինչպես նաև պետածության թեմայքարի մեջ Հայաստանի արձանագրած Հայական հրաչընթացը, հաշվի առնելով, որ Հայաստանը կշարունակի ամրապնդել ժողովրդավարությունը եւ օրենքի կերակայությունը, արևմուտքի ընդհանուր արժեքներուն եւ զգացմունքներուն համահունչ, Միացյալ Նահանգներն ու Եվրամիությունը պիտի շարունակեն գործընկերությունը եւ աջակցությունը, արձանագրված է մամլոյ հաղորդակցության մեջ։ Եվրամիությունը եւ Հայաստանը պիտի ապահովեն հրաչընթաց գործընկերության համաձայնագրի իրականացման եւ նոր օրագարկի շուրջ։ Միացյալ Նահանգներն ալ իր հերթին հանձնարու է օգնելու Հայաստանին եւ վարչապետ Փաշինյանին իրականացնելու նախանշված բարեփոխությունները։ Վարչապետ Փաշինյանը գործընկերներուն անգամ եւս ներկայացուցած է արդակին աշխարհին հետ գաբը բարելավելու Հայաստանի հանձնարությունը, ներառյալ խաղաղության խաչմերուկ նախաձեռնությունը, որ պիտի խթանե ընդհանուր բարգավաճումը եւ դարաձաշրջանային դնդեսական եւ արևդուրի բազմազանեցումը։ Եվրամիությունն ու Միացյալ Նահանգները ողջունած են Հայաստանի քայլերը։ Ըստ մամլոյ հաղորդակցության, Հայաստանի մեջ արկա վտանգները մեղմելու, արևդուրը բազմազանեցնելու եւ դնդեսական գաբերնու համագարկային թիմակայությունը ամրապնդելու համար արևմուտք կմտադիր է լրացուցիչ օգնություն ցուցաբերելու Հայաստանին 2024-2027 թվականներուն համար։ Եվրամիության 270 միլիոն եվրոյի ծրագիրը ուղղված պիտի լա Հայաստանի ընկերային դնդեսական թիմակայունության ամրապնդման, աջակցելով նաև արևդուրի բազմազանեցման։ Անիգա աջակցություն պիտի դրամատրե Լեռնային Ղարաբաղեն բռնի գերբով դեղահանվածներուն երկարաժամկետ գարիքները հոգալուն։ Եվրամիությունը պիտի շարունակե աջակցել առանցքային ոլորտներուն արևդուրի բազմազանեցումեն, ենթակառուցվածքներու զարգացումեն, ուժանույթեն մինչև օթուղային անվտանգությունը։ 2021 թվականին սկիզբ առած տնտեսական եւ ներդրումային ծրագիրով Հայաստանի մեջ տրամաշնորներու սեփական եւ հանրային ներդրումներու միջոցով հատկացված է ավելի քան 550 միլիոն եվրոյի ներդրումներ, նշած է Եվրահանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենը։ Թիմակայունության եւ ԱԳ-ի Եվրոպական միության ծրագիրը պիտի ավելցնե աջակցությունը ռազմավարական ներդրումներուն, մասնավորապես փոխադրամիջոցային ենթակառուցվածքներուն թվ
բուժային եւ ուժանույթի ոլորտներ են ներս, ինչպես նաեւ ներդրումներ պիտի գդարե գործարարության զարգացման մեջ նպաստելու համար աշխատադեղերու ստեղծման եւ դնդեսական աճին։ Եվրամիությունը նաեւ պիտի դիտարկե շարժունակության աճակցելու ուղիները։ Հայաստանի դնդեսական աճն ու բարեփոխումները արևդուրի բազմազանեցումն ու թիմագայունությունը խթանելու միտումով Միացյալ Նահանգները քանի մը ոլորտներ սկաշխատի Հայաստանի հետ։ Նախադեսված է կորձակցություն Միացյալ Նահանգներեն լրացուցիչ ներդրումներ ներգրավելու արհեստագիտական ոլորտի արևդուրի հնարավորություններու բարելավման, համացանցային անվտանգության ոլորտներեն ներսամակորձակցության աճի եւ արհեստագիտական ենթակառուցվածքներու ընդլայնման ուղղությամբ։ Արևմուտքը պիտի շարունակե աճակցիլ նաև ավելի քան 100,000 դեղահանված անձի և փախստականի։ Անոնց նյութաբես օժանդակելու առումով պիտի շարունակվին բնակարանային վերաբադրաստման, աշխատանքային հնարավորություններու և հոգեբանական ընկերային աճակցության գարիք ունեցողներուն աճակցությունը։ Պետք է ապահովվին դեղահանվածներուն արժանապատիվ գենսապայմանները։ 2023 թվականի սեպտեմբերին Եվրամիությունը հատկացուցած է 18 միլիոն եվրո մարդասիրական և 15 միլիոն եվրո դարեհաշվային աճակցություն փախստականներու հրատապ և ընկերային դնդեսական գարիքներուն արձականքելու համար 2020 թվականին ի վեր դուժած բնակչության ուղված մարդասիրական օգնության ընդհանուր հատկացումը կգազմե 38.4 միլիոն եվրո։ Նույն գերբով և նույն ժամանակահատվածներու ընթացքին Միացյալ Նահանգները դեղահանվածներուն և փախստականներուն ավելի քան 7 միլիոն դոլարի մարդասիրական աճակցություն դրամատրած է։ 2020 թվականի սեպտեմբերին ի վեր Միացյալ Նահանգներու մարդասիրական օգնության ընդհանուր ծավալը կհասնի մոտ 31 միլիոն դոլարի։ Դրամատրված է գենսական նշանակության, բարենային օգնություն, մարդասիրական պաշտպանություն և ժամանակավոր ապաստան։ Միացյալ Նահանգները պիտի շարունակե արձականքել դեղահանվածներու և փախստականներու գարիքներուն, պիտի աճակցի Հայաստանի ճանկերուն, նվազագույնի հասցնելու հանրային ծառայություններուն և ենթակառուցվածքներուն վրա ճնշումը և պիտի նպաստե ընկերային համախմբվածության ու դնդեսական զարգացման։ Փառկավաճ ինքնիշխան և ժողովրդավարական Հայաստանը, որ կզարգացնե իր սեփական գործընկերային հարաբերությունները և ազատորեն գորոշե իր ուղին, պիտի նպաստե տարածաշրջանային գայունության և փառկավաճման, արձանագրված է հաղորդակցության մեջ։ Ապրիլի 5-ի լույս 6-ի գիշերը Ադրբեջանի զինուժը սահմանակոդի շարք մուղություններուն վրա հրաձգային զենքերով փոփոխական ուշքնությամբ կրակած է հայկական թիրքերուն ուղությամբ, հայտնաձև պաշտպանության նախարարությունը։ Մասնավորապես կրակված է Քեղարքունիքի մարզի Սոտկի վերին շորժայի, Գութի Սյունիքի մարզի Արավուսի, Դավուշի մարզի Չինարի և Մովսեսի հատվածը դեղագայված հայկական թիրքերուն ուղությամբ։ Հատկանշական է, որ գիշերվան ընթացքին ադրբեջանական զինուժի կրակոցներուն քերագշիր մասը եղած է ոչ նպատակային և անկանոն։ Պաշտպանական քերատեսչություն ունեն նաև հայտնած են, որ Իշխանասարի ուղությամբ ժամը 21:00-ին 23:00-ի միջև դիտարկված են նաև ադրբեջանական զինուժի զրահային մեքենաներու աշխույժ տեղաշարժ։ Ակնհայտ է, որ Ադրբեջանի նշված գործողությունները ունեցած են սատրիչ նպատակ, որպեսզի Հայաստանի զինված ուժերը համանման հակատարձ գործողություններ ցենարկեն։ Վերջին շրջանին ադրբեջանական ապատեղեկությունը, այսպես ասած, հիմնավորող փաստեր ստանալու նպատակով Հայաստանի զինված ուժերը, քննադատելով իրադրությունը, հետաքսրման նվաստող գործողություններ չեն կատարած, որ մեգետք իրադրությունը սահմանակծին վրա հանդարտած է։ Պաշտպանության նախարարությունը նաև հայտնած է, որ ադրբեջանական քարոշչամեքենան նախորդային գեծ տեղեկություն տարածած է Հայաստանի զինուժի ծրագրային հերթափոխը փորձելով ներկայացրել իբրև կուտակումներու առաջնակծի վրա։ Պաշտպանության նախարարության համապատասխան ստորաբաժանումը, իրականացնելով փաց աղբյուրներ ու մշտադիտարկում և վերլուծություն, արձանագրած է նաև, որ վերջին օրերուն ընկերային ցանցերու վրա աճած են ադրբեջանական մամլոհայկական լրատվատաշ նետված ապատեղեկության տարածման թեփքեր։ Գործադիր իշխանությունը աշխատվան նիստին ընթացքին հաստատեց պետական օրինաչափության ծրագիրը, որը պիտի նպաստե մեր ապրանքներու և ծառայություններուն որակի համապատասխանեցման միջազգային չափանիշներուն։ Հակառակորդական հայկական արտադրանքը չի կրնար արտահանվել միջազգային շուկա։ Մեկ այլ որոշմամբ կառավարությունը հավանություն տվավ անհատներու պարտավորությունները ներելու և որպես պետական դրամական աջակցություն ձևակերպելու մասին որոշման։ Այսպիսով Լեռնային Ղարաբաղին բռնի կերպով տեղահանված մոտ 1800 անձ կրնա թիմել Ելևմուտի նախարարություն ոսկի կրավաթրմամբ պարքի ներման համացայնակիր կնքելու։ 2024 թվականին պիտի մշակվի 39 ազգային չափանիշ, պիտի հատկացվի ավելի քան 14 միլիոն դրամ։ Հաստատվեցավ պետական օրինաչափության ծրագիրը։ Պիտի մշակվին միջազգային չափանիշերուն ներտաշնակ ազգային չափանիշեր, որոնք դնդեսության մեջ պիտի նպաստեն արհեստագիտական հիմքերու արդիացման և նորարարական ենթակառուցվածքի զարգացման։ Որպես թիրախ սահմանելով առևտրում, տեխնիկական խոչընդոտների վերացումը, արտահանման ծավալների խթանումը, ինչպես նաև էներգախնայողության և էներգաարդյունավետության
parenain și voci parenain artadranki, talața cantavialneri, barse tehnologianeri, arocea pauțean, benapahpanuțean, razma arțuna belucean, volornerium, așhatankneri barelavume, ev, arțuna belucean, barța sume, apahovelov, ferogreal volornerium, noșucaneri, integrvațuțune. Dar egang mșagvi, ere sunt japaniș, aizdaritive, inahadova velie, adoncăs nahararing, vera peringa, alvazakragangum idei, așhatankneru gazmagerman. Voroș depkirum, menkai standardnere, tegainat snumeng, can mecanise, voronc zero ispet ke mșagven, abadrant mie, bațarțakapes, darumen, azgain standard, oinak, giri azgain standard, giri meci, entadren, oinak, fosforicam, kaliumi voroșman standard. Oinak, giri meci, fosforicam, kaliumi voroșman standard, ce am apatascani mijazgain standard, in mervoci mi artadroh, ci caroana, oinak, și jure, artahanel. Ibadaschan, varčabe de hartsman, nahararan șets, vor chapanișeru himke, kidaganusum nasirutune, anasav, vor ciuri chapanișin himke, aroh chabahagan, pagatrične. Asmeng de jure beti standard asneng. Vor caruanan ca artahaneng evropakan shuka. Baiți vor meng, mejorte, jur, hmma, vocinci, inchanek vor. Merincina pet, to fosfor, voștet canal nel, hauran ca mavelelni. În nu-i badrjani, haviari meci, masi meci, evailen. A, meng anumeng da, vor pezi, meng caruanan ca artahanel evropakan shuka. Բայց որ մեր երեխեքը տասնյակ տարիներով եւ տասնյակ տարիներով հարյուրներով ստանդարտ չի եղել։ Դա օգտագործում են, մեզ ոչ մեկին չի հետաքրում, բայց չի հետաքրում իրականում գիտեք ինչ պատճառով։ Որտեղ ստանդարտացնել նշանակում է թանկացնել։ Վարչապետին խոսքով երևույթին նկատմամբ անհրաժեշտ է ճշգրտել վերաբերմունքը։ Նույնը նաև քնաճի բարակային, որ ըստ անոր դնդեսության զարգացման եւ խթան է եւ նշան Փաշինյանի ցեվագերտմամբ որևէ բարեկեցության աստիճանի բարձրացում կնշանակե ցանկի սղաճ։ Պետք է հասկանանք, մենք ինչ որակի բան ենք, ինչ որակի պետություն եւ ինչ որակի հանրություն եւ ինչ որակի ցանկ ենք ուզում։ Կներեք, այն որ մենք հիմա բոլորս այստեղ նստած ենք կոստյումով եւ փողկապով, դա լա ստանդարտ։ Եվ դա թանկացրել է իրականում մեր բոլորիս կյանքը, որովհետեւ մենք հազար ներողություն կարող ենք գալ չստերով, սպարտիվկայով եւ այլն։ Բայց որ հանրությունն էս հերոստատեությամբ էս պատկերը տենար, ի՞նչ կմտածեր։ Բայց եթե որ հանրությունը կներեք, ես շատ կոպիտ համեմատության համար տեսնում եմ, մա խոզի ջանդակը մայթին փռած վաճառում են, չի ասում, մի ոպե, ես ի՞նչ եք անում։ Ընդհակառակ, եթե որ մենք ուզում ենք ստանդարտ դնենք, ասում են՝ բարի մի ոպե, խոզի բանը միսը կթանգանա։ Այդ խոզի միսը, բայց կթանգանա ինչի՞ աշվին, ոչ թե նույն միսը կթանգանա, այլ դրա վրա կավելանա անվտանգության կոմպոնենտ, առողջապահական ավելի հուսալի կոմպոնենտ, եւ իրականում տեղի կունենա խնայողություն, այն ապագա ռիսկի, որ դու պետք է թունավորվեիր, գնայիր վերակենդանացման բաժանմունքում իրեքոր պարկեր սիստեմաների տակ։ Ճապանիշը ըստ վարչապետին վարկակիցի ընկալման փոփոխության մասին է։ Ան կարևոր հարց մհամարեց նաև ներքին շուգայի մեջ չափորոշիչներու նկատմամբ հսկողությունը։ Մեզ ասում են կառավարություն, գնա համաշխարհային շուկաները, բաց հայկական արտադրանքի համար։ Ուսա շատ քննարկվում է, սիրելի գործընկերներ, աշխարհի շուկաները իրականում բաց են մեզ համար։ Հայաստանը առևտրի համաշխարհային կազմակերպություն է, եւ առևտրի համաշխարհային կազմակերպությունը իր կանոններով սահմանել է։ Այլ բան թե մեր ապրանքների որ հատվածն է, որ ստանդարտին համապատասխանում է, եւ որ հատվածն է, որ այլ պարամետրերով, այդ թվում ծավալային մրցունակա շուկայում։ Իրականում այսօր փակ շուկա Հայաստանի ապրանքների համար շատ քիչ է։ Բետագան եկամուտներու կոմիտեի նախակահը որոշման նախագիծը ներգայացուց հարկ վճարողի աչքով դեղեկացնելով, որ թշկողություններուն հիմքը ոչ թե այն է, որ հարկ վճարողը չուզեր, որ իր ապրանքը համապատասխանի չափանիշին, այլ վստահ չէ, որ գործընթացին արդյունքով կստանա բովանդակություն, ոչ թե փաստաթուղթ։ Կարևոր է, որպեսզի մենք ապահովենք բոլոր այն լաբորատորիաները, այն կարողությունները եւ այն մասնագետներին, որոնք մեզ վերջնարդյունքում կտան այդ բովանդակությունը։
մենք հարգվեճարողներից ազդակները ստանալով նաև հաճախ արձանագրում ենք, որ խնդիրը հենց պրոցեսը եւ այդ ստանդարտների իմպլեմենտացումը պրակտիկա։ Լեռնային Ղարաբաղեն բռնի գերբով դեղահանված մոտ 1800 անց գրնաթիմել Ելևմուտի նախարարություն ոսկեի կրավաթերմամբ Բարդքի Ներման համացայնակիր գնկելու համար։ Կառավարությունը հավանություն տվավ անհատներու բարդավորությունները ներելու եւ որպես pedagogan տրամական աջակցություն ձևագերբելու մասին որոշման։ Կառավարությունը զիջված պարտավորությունների կազմում ներառված են նաև Հայաստանի Հանրապետության ֆինանսական կազմակերպությունների առաջև ֆիզիկական անձանց ոսկե այրերի գրավադրման վարկային պարտավորությունները։ Խոսքը մասնավորապես շուրջ 6000 քաղաքացիների մոտ 2.8 միլիարդ դրամի չափով վարկային պարտավորությունների մասին է։ Առաջարկվեցավ ներել ոսկյա իրերու կրավաթերմամբ դրամատրված սպարողական վարգերով առանցին անհատներում ինչև 5 միլիոն դրամ գումարի չափով վարգային բարդավորությունները եւ հնարավորությունը ստեղծել վերադարձնելու հաբահովումն այդ բարդավորություններու կրավաթերված ոսկե իրերը։ Ֆինանսական կազմակերպություններում ներկայումս շարունակվում է պահվել շուրջ 1800 քաղաքացու պարտավորությունների դիմաց գրավադրված մոտ 30 կիլոգրամ քաշով շուրջ 7800 հատ ոսկյա իր։ Ընդ որում մոտ 2.3 միլիարդ դրամ ընդհանուր մնացորդով պարտավորությունների կազմը հետևյալն է. մինչև 500 000 դրամ վարկերը 5241 հատ են, 500 000-ից 1 միլիոնը 718 հատ են, 1 միլիոնից 2 միլիոնը 221 հատ են, 2 միլիոնից 2.5 միլիոնը 25 հատ, 2.5 միլիոնից 5 միլիոնը 15 հատ եւ 5 միլիոնից ավելը ընդամենը 5 հատ։ Բարդքի Ներման համացայնակիրներ ու գնքում են իդ կրավաթրված ոսկե այրերը պիտի վերադարձվին քաղաքացիներուն։ Վարչապետը բարձապանեց, որ որոշումը կվերաբերի բացառապես Լեռնային Ղարաբաղեն բռնի գերբով դեղահանվածներուն, որոնք ստացած են վարգեր ոսկեի կրավաթրմամբ եւ այդ վարգերը անցած են կառավարության։ 23 թվականի սեպտեմբերի դրությամբ գոյություն ունեցած վարկերն են։ Քանի որ նախորդիվ որոշումներով կառավարությունը իրավունքներն ու պարտավորությունները այդ վարկային պորտֆելի վերցրեց ստանձնեց եւ այդ հանգամանքի եւ այդ որոշման տրամաբանական շարունակությունն է սա։ 7000 վարկի մասով զգալի մասը վերջին օրերին Արցախում տեղի ունեցած իրադարձությունների բանկերը եւ ֆինանսական կազմակերպությունները մարդկանց հետ են տվել։ Մենք խոսում ենք այնտեղ մնացորդային մասին, բայց խոսում ենք այն մասին, որը Հայաստանն է ֆիզիկապես։ Այո, հիմա մի մասը տեղափոխվել է Հայաստան, բայց գալի մասը տեղում Արցախում մարդկանց տվել են։ Կառավարության որոշմամբ բռնության ենթարկված երեխաներու պաշտպանության մեջ հստակ կերպով ներգրավվածություն պիտի ունենան ոստիկանությունը, միասնական ընկերային ծառայությունը, խնամակալության եւ հոգապարծության մարմինները, աշխատանքի եւ ընկերային հարցերու առողջապահության, գրթության նախարարությունները, բժշկական օգնություն եւ սպասարկում իրականացնող մարզական եւ ուսումնական հաստատությունները, մարզբեդարաններուն աշխատակազմերը, Երևանի քաղաքաբեդարանը եւ հասարակական գազմագերբությունները։ Եթե որևէ խողովակով հայտնաբերվի կամ ահազանգ ստացվի բռնության ենթարկված երեխայի մասին, խնամակալության եւ հոգաբարձության մարմինները գնահատման արդյունքում պետք է անհապաղ ապահովեն երեխայի աջակցության որևէ կենտրոն տեղավորումը։ Եթե գնահատման արդյունքում չլինի անհրաժեշտություն երեխայի խնամքի հաստատություն տեղավորելն, ապա իրականացի դեպքի վարում անհատական սոցիալական ծրագրի կազմում։ Վարչապետը ընդգծեց, որ առաջնային քաղաքականությունն է երեխային առնչվող դժվար իրադրությանց մեջ առավելակույն ճանկը կորզացնել, որպեսզի երեխան մնա ընտանիքին մեջ։ Բայց նաև կա մի նրբություն, որի վրա ուզում եմ մեր ուշադրությունը հրավիրեմ, որ երեխան որևէ մեկի սեփականությունը չէ։ Սա շատ կարևոր արձանագրում է, եւ ես կարծում եմ, որ մենք սրա մասին էլ պետք է բարձր խոսենք, որտեղ այո, կան իրադրություններ, երբ որ պետությունը, կառավարությունը պետք է միջամտի եւ երեխային դուրս բերի ընտանիքից, եւ արդեն պետությունը պետք է զբաղվի երեխայի դաստիարակությամբ։ Նիկոլ Փաշինյանի խոսքով ճապանիշը պետք է հստակ լինի, որն է այն քիծը, որ մեի հետ կառավարությունը պետք է միջամտե եւ երեխային լավակույն շահեն մեկնելով զինքը նաեւ պաշտպանեն ընտանիքին։ Մեծանուն Փարերար Դիքրան Իզմիրելյանին շնորված է Հայաստանի ազգային հերոս կոչում։ Նախագահի նստավայրի մեջ հանդիսավոր արարողության ժամանակ Հանրապետության նախագահը Վարչակույն Բարքևը հանձնած է անոր որդին։ Վարչապետը ընդունած է Փարերարի որդին Սարգիս Իզմիրելյանը, Նիկոլ Փաշինյանը հույս հայտնած է, որ ձևավորված գործակցությունը կառավարության եւ Իզմիրելյան հիմնադրամի միջև շարունակականն է լինի։
Մեծանուն Փարերար Դիքրանից Միրելյանին շնորված է Հայաստանի ազգային հերոս կոչում։ Հանրապետության նախագահային հրամանակիրով մեծանուն Փարերարը բարգևադրված է հայրենիքի շքանշանով։ Հանդիսավոր արարողությամբ հանրապետության նախագահը Պարսակյուն բարգևը հանձնած է անոր որդին Սարգիս Իզմիրելյանին։ Նախքան պարգևադրման արարողությունը Նիկոլ Փաշինյանն ընդունած է Սարգիս Իզմիրելյանը, վարչապետը նշած է, որ Դիքրան Իզմիրելյանի պարգևադրման արարողությունը շատ կարևոր իրադարձություն մնե Հայաստանի համար և երախտագիտության արտահայտումն է, այն գործունեության համար, որ Իզմիրելյան ընտանիքը ձավալած է և կձավալե Հայաստանի մեջ։ Վարչապետը հույս հայտնած է, որ այդ գործակցությունը, որ ձևավորված է Կառավարության և Իզմիրելյան հիմնադրամի միջև, շարունակական ըլլա։ Արդեն նախագահի նստավայրի մեջ Վահագն Խաչատուրյանը նշած է, որ դժվար է հայաբահպանության, կրթության, առողջապահության և բազմաթիվ այլ ոլորտներին ներս Դիքրան Իզմիրելյանի ավանդը քերակնահատելը։ Իր ամբողջ խորձենության ընթացքին անարաճնորդված է բացառապես մարդասիրությամբ։ Երկար ժամանակ պիտի պահանջի 1990 թվականին իվեր Իզմիրելյան հիմնադրամին իրականացուցած ծրագիրներն ու նախաձեռնությունները թվարկելը, նշած է նախագահը։ Հայ ժողովուրդն արդեն իսկ գնահատել է Իզմիրելյանի ընտանիքի հայրենանմեր գործունեությունը, արժանացնելով նրանց իր ջերմ ու անվիճարկելի սիրուն արգանքին։ Բայց միևնույն ժամանակ մեր պետությունը և պետական պաշտոնյաներս վերատեսակ պարտականություն ունենք արժանի մատուցել, գնահատել և պարգևատրել մեր երկրի ու ժողովրդի մեծ բարեկամներին ու արժանավոր որդիներին։ Այսօր ես մեծ ուրախությամբ և երախտագիտությամբ եմ մեր պետության բարձրագույն պարգևը հանձնում իր արժանի տիրոջը։ Վստահ եմ, որ Իզմիրելյանների ամբողջ գործունեությունը հասնամիտ շարունակ ոգևորության աղբյուր է դարձել աշխարհասփյուռ հայության համար։ Համոզված եմ նաև, որ այդ գործունեությանն ավելի ու ավելի մեծ իրական գնահատելի արդյունքների ականատեսենք լինելու մենք ամենատարբեր բնակավարներով։ Հայերը պետք է միշտ օգնեն հայրուն, հայրս միշտ կսեն, նշած է Սարգիս Իզմիրելյանը և ընդգծած է, որ իր ընտանիքը մեծապես երախտաբարտ է այն բարգևին համար, որ իր հայրը ստացավ։ Հայրը սաներևագայելի հուզված է այս ճանաչում են։ Ցավոք 97-ը դարեկանին ան չի գրնար անցամ մասնակցիլ այս արարողության։ Ես սկինս եւ մեր երեք երեխաները կգիսենք հորս հայացքները եւ մեր սերը ազգային ու սերընթային ժառանգության հանդեպ։ Ես այսօր այստեղ եմ վերահաստատելու իմ ընտանիքի հանցնառությունը, աճակցելու Հայաստանի գայուն զարգացման եւ իրականացնելու հորս ցկտումները, ունենալու բարգավաճ ու խաղաղ Հայաստան։ Մեծանուն Փարարարին որդին Սարգիս Իզմիրելյանը հյուրընկալած է նաև Բարձր Արհեստագիտական Արդյունաբերության նախարար Մխիթար Հայրապետյանը։ Ներկայացուցած է Բարձր Արհեստագիտական Արդյունաբերության նախարարության գործունեության հիմնական ուղղությունները, կարևորելով Սփյուռքի հայրենակիցներում մասնակցությունը անոնց իրակորցման։ Սարգիս Իզմիրելյանը առաջարկած է Հայաստանի արհեստագիտական աբակային կարևորաձե դիեզարական արհեստագիտության զարգացումը և հատկապես առանձնացուցած է կենսաբանական արհեստագիտության ոլորտը, ուր Հայաստանը գրնալուր հաջողություններ արձանագրել։ Երուսաղեմի հայկական թաղամասի Գովերու Բարդես գալվածքին մեջ թեփքերը կշարունակվին։ Երուսաղեմի հայոց Պատրիարքարանը հաղորդակրությունը տարածած է ըստ որուն ապրիլ 3-ին մոտավորապես ժամը 11-ին Գովերու Բարդեսի տարածքին մեջ իսրայելցի ոստիկանները հարցակած են հոգևորականներու ու տեղացի հայերուն վրա և ոչնչացուցած են Պատրիարքարանի կույքը։ Մանրամասնությունները տեսանյութին մեջ։ Ես կգտնվեմ Գովերու Բարդեսի մեջ և այստեղ ես կգտնվեմ մեր սարկած վրանի տակ և մեր արջևը հողադարածքն է։ Այս տարածքի մեջ ապրիլ 4-ին այսպես խաղաղ չէր, Դևական Թաթարի հետ կրկին հարցակման ենթարկված էին։ Տեղվույն Երուսաղեմի հայ համայնքի ներկայացուցիչը պատմեց, որ բահակասենյակները քանդած են։ Այժմ այդ բահակադուները չգան, բայց բահակները կշարունակեն իրենց կորզը։ Իսրայելցիները ապրիլ 4-ին ոստիկանության աջակցությամբ մտած էին Գովերու Բարդես, չարթած են հայ համայնքին և Պատրիարքարանին տեղադրած պատրաշները։ Ֆենսը, որ կտեսնեք ծերտիված, մենք ենք կսարկել, որպեսզի հարցակումներ դեղի չունենան և հարցակումները ստեղ չկան, ասենք գդորները, որ ոստիկանությունը արավ և ստեղ զդեղեց այդ դների, և դուները ընդեղ էին, ավտոների ետև։ Ընդեղ էին զտեղված, ուրդեղ մուտք և ելքն է Գովերու Բարդեզի ավտոգայանադեղին։ Երեկվա պախումը ավելի արջևներ և ստեղ էր անշուշտ։ Հողադարածքը կշարունակե մնալ հայերու հսկողության տակ, բայց միշտ պատրաստ են այսպիսի հարցակումներու, քիչեր ցերեկ այստեղ հսկողություն կա։ Արդեն մենք մտնել ենք 6-րդ ամիսը և ապրիլ 26-ի գնշենք 6 ամիս։
Այսինքն ես դարի է, որ մենք այս հսկողությունը կգադարենք։ Աբրի 4-ին Աբորինափարք հանդված Բահագագետը եւս Կովերու Բարդեզի տարածքի մեջ էին, թե ինչու որոշած էին հատկապես ադոնք քանդել Հակոբ Ջրնազյանը համայնքին վարկածները փոխանցել։ Մեր փաստապաններն մեկ ժամ մնաց էր 3 եւ փորձելով ոստիկանին հետ խոսելով եւ հասկանալով հարցնով իրեն ուր է թուղթը, որ դանդարանի որոշում ինձ ներգայացուր, ասա ինձ, եթե դուք իրավունք ունեք այստեղ քալ եւ ասել, որ այս սենյակները պետք է քանդվին, առանց տադարանի որոշմամբ, առանց որ մեկ թուղթի ժամանելով, օրենքի թեմ է, բայց դժբախտաբար ոստիկանությունը կարծես թե օրենքը իրենց համար չէ։ Ոստիկանությունը այժմ գտնվի ձանր ջնշման դակ թիմացի գողմեն, ընկերության գողմե, որոնք ընկերությունն է, որ գջնշե ոստիկանությունը այսպեսի քայլեր ծերնարգի համայնքի թեմ բարձր բաշտոնյաներ գան կառավարության եւ ոստիկանության մեջ, որ գործեն իրավունքները խլել։ Այս տարածքին վերապերյալ երկու թադական հայց կա եւ չկա թադարանի որոշում, հետեւաբար հետնի վրա հաստատյալ կարգավիճակի որևէ փոփոխություն անօրինական է։ Երուսաղեմի հայ համայնքին թադարան ներկայացուցած հայցը իսրայելյան խանագարդը զնգերության թեմ է, կվահանչեն երուսաղեմի հայկական թաղամասի Կովերու Բարդեզին վարձակալության պայմանագիրը անվավեր ճանչնալ։ Նմանադիպ հայց է նաեւ հայոց բադրիաքարանինը։ Դակավին երկու տարի առաջ նույն բադրիաքարանի ստորագրած համացայնակիրն է այս բոլոր վեճերուն հիմքը։ Կովերու Բարդեզանով հայտնի տարածքին շուրջ գիրքերը փորփոքեցան անցյալ քարնան եւ պարզվեցավ, որ հայոց պատրիարքանը 100 տարիով եւ վիճահարույց պայմաններով իսրայելյան ընկերության վարձակալության հանձնաձե ոչ միայն Կովերու Բարդեզ տարածքը, այլև թաղամասի մեջ գտնվող 5 տուն ու պատրիարքանին պատկանող քանի մշինություն։ Քորձարքին բացահայտում են իդ մեղատրանքներ հնչած են Երուսաղեմի հայոց պատրիարք Նուրհան արքեպիսկոպոս Մանուկյանի հասցեին 2023 թվականի հոկտեմբեր 26-ին պատրիարքանը պայմանագիրը չեղարկելու նամակ ուղարկած է խանագարդնզին, որ անպատասխան մնացած է։ Աս վնասը, որ կարող եք տեսնել, ձանր տեխնիկաները, որ ասկի ամիսները առաջ ղրգված էին ընկերության գոմի կատարեցին, եւ մենք այս վրան ենք սարկել, որպեսի մեր երդասարտները ստեղ մնան եւ պաշտպանեն, այնտեղ դիմացը ժառանգավորած վարժարանն եւ ընձայարանն է։ 12.6 հեկտար մագերես ունեցող հայկական թաղամասի մեջ Կովերու Բարդեզ գալվածքին տարածքը 0.7 հեկտար է։ Թաղամասը Բադրիաքարանին սեփականությունն է 14-րդ տարին ի վեր։ Օրեր առաջ Իսրայելի մեջ Հայաստանի թեսպան իսրայելյան լրատվամիջոցներին մեկուն դված հարցազրույցին ընթացքին եւս անդրադարձա ձեր խնդրին, ուշադրություն հրավիրելով դեղի ունեցողին վերաբերյալ իսրայելի իշխանություններուն լրության։ Ինչու Իսրայելի վարչապետը չի թադաբարդեր Երուսաղեմի հայկական թաղամասի մեջ հայերուն վրա հարձակումները։ Այն բանենի հետ, երբ Հին քաղաքի մեջ թիմակավորված անձեր շուներով հարձակած են հայերուն վրա։ Արդյոք ան հայդարարության փանթես եկած է, լավագույն բարակային ոստիկանությունը գուկա եւ գծերփակալ է բոլորը։ Ներառյալ ինքնապաշտպանվելու փորձ կատարած հայերը։ Զիրենք միայն հաջորդ օրը թադարանը ազատ արձակեց։ Իսկ Նեթանյահուն ասած է, մենք կթադաբարդենք հայերուն վրա հարձակումները։ Իսրայելի արդաքին գործոց նախարարությունը արձականքած է հայկական ջաշարանեն ներստեղի ունեցած չարտին։ Եվ քանի որ չկա պետական արձագանք ներառյալ ոստիկանական ուժերու աբորինություններուն, եւ անցյալին, եւ երեք, եւ այսօր, համայնքի ներկայացուցիչները թիմաձել ու գթիմ են տարբեր օղակներու եւ անհատներու, տեղվույն եւ միջազգային հարթակներու վրա, որ թույլ չդան իրենց նկատմամբ ոստիկանության հովանավորության ներքո ամենաթողության իրականացումը։ Այս շաբաթվան համար մենք պատրաստած էինք այս կանը։ Շարունակեցեք հետևել առաջին ալիքին մինչ հաջորդ շաբաթ։